Ցեղասպանության հերթական տարալիսն է, ժողովուրդը նորից հավաքվել է այստեղ, բայց շատերը պնդում են, որ մենք այսօր նոր ցեղասպանության վտանգի արշավ ենք կանգնած։ Ինչ կասեք եւ սրա մասով, ու նաեւ ինչ եք մտածում, ինչ է պետք, որպեսզի այդ նոր ցեղասպանությունը կանխվի։ Պետք է մենք ժողովրդով միասին մի գաղափարի շուրջ միանանք եւ ամեն ինչ նորմալ կլինի։ Իսկ որն է այդ գաղափարը։ Գաղափարը ազգի միասնության գաղափարն է, որ մենք պետք է մաներ-մուներ բաներին ուշադրություն դարձնենք, ունենանք ազգային ծրագիր եւ շարժենք ազգային ծրագրով։ Իսկ ինչու միասնական չենք եւ ինչու միջև հիմա չունենք այդ ազգային ծրագիրը։ Որովհետեւ ամեն մեկի փոչի տակ մի բան կա, որը խանգարում է իրան միասնական լինելու համար։ Պետք է մոռանալ այդ բոլորի եւ անցած թերությունները եւ ներկայությունները, ձեր-ձերքի տանք ու միանանք։ Տեսեք, այդ անցած թերությունն ունեց, անցյալում թերություն ունեցողները ասում են, որ ներկաների թերություններն ու սխալները այնքան շատ են, որ իրենց շուրջ պետք չի համախմբվել, իրենք տանում են կործաման։ Համաձայնեք սրա հետ, չէ՞, ու մեկ էլ ում շուրջ է պետք է դեպքում, կամ արդում շուրջ կարելի է միանալ։ Չեմ տեսնում առաջում ոչ մեկին։ Բա ի՞նչ ա լինել, գնանք կործանվենք այսպես։ Պետք է համախմբվել ովքեր որ մեծ վաստակ ունեն այս պետության համար, որ ներողություն մեր ժողովրդի համար, մեր այսօրվա այս կամանչապով բարի գնա։ Մարդիկ, այդպեսի մարդ տեսնում եք, անուններ կարող եք տալ, ովքեր մեծ վաստակ ունեն եւ կարելի է նրանց հավատալ, նրանց շուրջը համախմբվել։ Ես իմ կոմունիստական անցյալով կոմունիստներին եմ միշտ։ Դե հիմա կոմունիստները пассив են, էլ չկան ասպարեզ։ Աշխատեն, որ ակտիվանան, դե աշխատեն իրանց մեջ եղած բոլոր ուժերը համախմբեն, իրանց կողքին համախմբեն, մաքուր ազնիվ մարդկանց առաջ գնա։ Կոմունիստները միայն։ Ոչ միայն կոմունիստները։